Վրաստանի պաշտպանության նախարարության վիրավոր զինվորական թիմը Շոտլանդիայում հաջող մրցելույթից հետո վերադարձել է հայրենիք։ Վրացի զինվորական պարամարզիկները դժվարին տեղանքով երթով նվաճել են 3 ոսկի, 1 արծաթե և 1 բրոնզե մեդալ։ Ռազմական պարամարզիկները պետք է հաղթահարեին 88 կիլոմետր, տարածությունը 24 ժամում։ Մարզական միջոցառումը Դաշնակից ուժերի հիմնադրամի հովանու ներքո անցկացվել է Վերզիր քաղաքում։ Նմանատիպ միջոցառումները նպատակ ունեն բարձրացնել պարատլետների ինքնագնահատականը և հնարավորություն են տալիս սկսվել փորձով։ Վիրավոր զինվորների խնամքը Վրաստանի պաշտպանության գործակալության առաջնահերթություններից է։ Նախարարությունն աջակցում է նրանց ֆիզիկական և հոգեբանական վերականգնողական գործընթացին։